Պարոն Սարգսյան, այսօր ի՞նչ սպասել այստեղ վեհարանում։ Կներկայանաք։ Ժողովուրդ օրաթերթ, Նանիկ Աղասյան։ Այսօր ի՞նչ սպասել վեհարանում։ Ինչ։ Ի՞նչ սպասել վեհարանում։ Երկու հավաք է տեղի ունենում՝ ի պաշտպանություն եւ ի դեմ վեհափառին։ Ես եկել եմ ի դեմ կտրիչի։ Ինչ հիմքեր ունեիք։ Տեսեք, դուք ասում եք կաթողիկոսը կարգալույծ եղած է արդեն եւ իրավունք չունի կարգալույծ անելու, բայց դրան զուգահեռ նաեւ կարգալույծ քահանաներին գնում եք աջակցություն հայտնելու, կեղծ պատարագների եք մասնակցում։ Ես ուղիղ ասեմ, 99 թվականի հոկտեմբերի 27-ից մենք կաթողիկոս չունենք։ Երբևէ այստեղ Կտրիչը ինձ համար կաթողիկոս չի։ Մայր աթոռում երբևէ մասնակցել եք դուք պատարագների։ Այո։ Այդ դեպքում նշում եք, որ ի սկզբանե չեք ընդունել նրան, բայց այստեղ Շատ փոքր եմ եղել 2000-ականներին, ծնողներս են բերել, մի անգամ էլ կուրսընկերներով ենք։ Իրեն ընդունելու հարցը չի, մենք եկեղեցին անձերով չենք ընդունում կամ չընդունում։ Մեր կրոնն է, մենք ընդունում ենք այնքանով, ինչքանով որ հասկանում ենք, ընկալում ենք կրոնի կարևորությունը։ Մինչև տարեվերջը ինչ սպասել, ինչ իրավիճակ կլինի։ Ինչպես կզարգանա, չեմ կարող ասել։ Նիկոլ Փաշինյանը չի հայտնել ձեզ, երբ է գալու վեհարան, այսօր Առանձնահատուկ ինձ ոչ մի բան չի հայտնել։ Բայց այսօր 10 եպիսկոպոսները այստեղ են լինելու, բայց Նիկոլ Փաշինյանը չի գալիս, ասում է ձեզ աջակցում եմ, բայց չեմ գալու։ Հաջողություն ենք մաղթում մեր եպիսկոպոսներին։ Այդքանը։ Այո։ Դուք երբևէ ապաշխարելու եք ձեր այս արածների համար, որ կարգալույծ եղած եկեղեցու դեմ եք դուրս եկել, արշավ եք սկսել։ Եկեղեցու դեմ դուրս չենք եկել։ Ձեր հոգևոր հայրը չեք համարում դուք Գարեգին երկրորդին։ Ասեցի։ Բայց մինչ այդ ընդունում եք, չէ՞, 2018 թվականին ընդունում էիք նրան, գալիս։ Այո։ Ձեր իշխանությունը։ Ես կաթողիկոս չունեմ։ Գարեգին Բ-ի դեմքով, կտրիչի դեմքով կաթողիկոս չունեմ։ Եվ եթե ձեզ հաջողվի հանել, ո՞վ է փոխարինելու Գարեգին երկրորդին, ձեր սրտի թեկնածուն, ո՞վ է կաթողիկոսի թեկնածուն։ Մենք մեր սրտի թեկնածուներին չենք առաջ քաշում։ Կա կանոնագիրք, կա կարգ եկեղեցական, ըստ այդ կարգի պետք է ընտրվի հաջորդ կաթողիկոսը։ Համապետական ընտրություններին հետ փոխկապակցվածություն ունի այս ամենը։ Բացարձակ որևէ կերպ չունի։ Դրանք տարբեր ընտրություններ են։ Որ եկել եք Էջմիածին, Արգիշտի Մեխակյանի հետ հանդիպել եք, նա արտոնում է ձեր հավաքը։ Ինչպես։ Արգիշտի Մեխակյանի հետ հանդիպել եք դուք, ինքը արտոնում է ձեր հավաքը։ Հիմա։ Հարցնում եմ, հանդիպել եք, այո։ Ոչ։ Ինքը գալու է այստեղ։ Տեղյակ չեմ։ Տեղյակ չեմ։ Տեղյակ չեմ։